Ցավալի է, որ ՀԱՊԿ-ին Հայաստանի անդամակցությունն Ադրբեջանի չզսպեց ագրեսիվ գործողություններից, մանավանդ որ մի ճորս մեզ փաստացի չի հաջողվել հասնել Հայաստանի դեմ Ադրբեջանի ագրեսիային կազմակերպության արձագանքի վերաբերյալ որոշմանը։ Այս մասին ՀԱՊԿ-ի անվտանգության խորհրդի նիստում հայտարարել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այդ փաստերը հսկայական վնաս են հասցնում ինչպես մեր երկրի ներսում, այնպես էլ նրա սահմաններից դուրս, և ես դա գնահատում եմ որպես ՀԱՊԿ-ում Հայաստանի նախագահության գլխավոր անհաջողություն, ասել է նա։ Փաշինյանը հիշեցրել է, որ այսօր ավարտվում է ՀԱՊԿ-ում Հայաստանի նախագահությունը, այս տարին բավական հագեցած էր, մենք նշել ենք հավաքական անվտանգության պայմանագրի 30-ամյակը և ՀԱՊԿ-ի ստեղծման 20-ամյակը։ Ցավոք, մենք հոբելյանական տրամադրություն չունենք, փաստել է նա։ ՀԱՊԿ-ի հավաքական անվտանգության խորհրդի Հայաստանի օգնություն ցուցաբերելու որոշման նախագիծն ընդհանուր առմամբ համաձայնեցված է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ երկրների արտաքին գործերի նախարարների, պաշտպանության նախարարների և անվտանգության խորհուրդների քարտուղարների համատեղ նիստում։ Այս մասին հայտարարել է ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը։ Կովկասյան տարածաշրջանում դրական դեր է խաղում Հայաստանի և մյուս մասնակիցների ջանքերը խաղաղ պայմանավորվածություններ ձեռք բերելու, սահմանների իրավական ձևակերպման և տրանսպորտային հաղորդակցությունների ապաշրջափակման ուղղությամբ։ Միջդեռ լարվածությունը պահպանվում է հայ-ադրբեջանական սահմանին, ասել է Զասը։ Այդ առիթով հավաքական անվտանգության խորհրդի 3 արտահերթ նստաշրջանների քննարկումներ նվիրված էին Հայաստանի Հանրապետության համար առաջացող սպառնալիքներին, ընդհանուր առմամբ համաձայնեցվել է ՀԱՊԿ անվտանգության խորհրդի որոշման նախագիծը, ՀԱՊԿ մոնիթորինգային առաքելության եզրակացությունների և առաջարկությունների հիման վրա Հայաստանի Հանրապետությանը օգնություն ցուցաբերելու համատեղ միջոցառումների մասին, ասել է Զասը։ Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը պարզաբանել է, թե ինչու է սահմանադրության փոփոխության նախագիծը շրջանառությունից հանելու որոշում կայացրել։ Նա պարզաբանել է, որ այդ փոփոխությունն առաջարկել էր, որովհետև քաղաքական ուժերի կողմից կար կարծիք, որ ամեն ինչ կենտրոնացված է մեկ մարդու երկրի նախագահի ձեռքին, իսկ ինչ որ նոր իշխանություն ձևավորելու համար պետք էր գնալ արտահերթ ընտրությունների, որի միակ ճանապարհը սահմանադրական փոփոխությունն է։ Մինչև այսօր համարում են, որ սահմանադրության մի հոդվածով իմ առաջարկած փոփոխությունն ամենաճիշտ տարբերակն է, բայց նաև երկրի ներքին կայունությունն ավելի կարևոր եմ համարում, քան սահմանադրական փոփոխությունը։ Այսօր այդ փոփոխության կարիքը բարեբախտաբար չկա, քանի որ այդ լիազորություններն ամբողջությամբ կենտրոնացված չեն նախագահի ձեռքում, նշել է Հարությունյանը։ Հնդկական դպրինտ պարբերականը ծավալուն հոդվածով անդրադարձել է հայ-ադրբեջանական հակամարտությանն ու այդ համատեքստում միջազգային հանրության, այդ թվում Հնդկաստանի դիրքորոշմանը։ Հեղինակ Կապիլ Կոմիրեդեն գրում է, որ Հայաստանը ծանր վիճակում է կորումպացված բռնապետության Ադրբեջանի հետ հակամարտության պայմաններում, լրագրողը հիշեցնում է, Եվրամիությունը փորձելով վերացնել ռուսական էներգակիրներից կախումը, դիմում է էներգիայի այլ մատակարարներին և Ադրբեջանը նրանցից մեկն է։ Այսօր խաղաղության մասին վեհ քարոզներ տվող ուժերից ոչ մեկն այն ժամանակ մատը չշարժեց։ Հնդկաստանն այս ակավաթիվ երկրներից մեկն էր, որը կարիքի պահին Հայաստանի զենքի տեսքով շոշափելի աջակցություն է առաջարկել։ 3 առանձին աղբյուրից հաստատել է, որ Դելին մոտ էր ինքնաթիռով տեղափոխելու բարձինատեսակներ, սակայն պատերազմն այնպիսի խառնաշփոթի մեջ էր գցել Հայաստանը, որ Երևանի վարչակազմը, որը գործում էր առանց հրամանատարական կառույցի, չի կարողացել հասկանալ, թե ինչպես ստանալ այդ նյութը, գրում է հեղինակը։ Վերջինս նշում է, Հայաստանի դեմ Ադրբեջանի պատերազմում Հնդկաստանը պետք է կանգնի Երևանի կողքին։ Եվրամիության խորհրդարանը տարածել է մամուլի հաղորդագրություն, ըստ որի Եվրամիության խորհրդարանը բանաձև է ընդունել, որում հրճակվում է Ռուսաստանը որպես ԱԱԲ-ի հովանավոր պետություն, ըստ Եվրախորհրդարանի հաղորդագրության, այդպիսով փորձ է արվում ճանապարհ հարթել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին և նրա կառավարությանը միջազգային տրիբունալում պատասխանատվության կանչելու համար ռազմական հանցագործությունների համար։ Ավարտվել է 2022 թվականի աշխարհի առաջնության խաղային 4-րդ օրվա առաջին Մարոկո-Խորվաթիա հանդիպումը, թիմերն ընդմիջման են գնացել 0-0 հաշվով։ Երկրորդ խաղակեսում խաղի պատկերն առանձնապես չի փոխվել, թիմերը շարունակել են ակտիվ խաղալ, բայց այդպես էլ չեն կարողացել գտնել մրցակցի դարպասի բանալին, արդյունքում այս մրցաշարում գրանցվել է 3-րդ գոլային ոչ ոքին։